օրվա վերջի բարի լույսն ստեից, որովհետև այսօր գնում ենք ու ոնց տեսնում եք, ամեն առավոտ իջել ենք էտա, որ նախաճաշենք։ Ամեն առավոտ այս իմ պարոնը մի հատ որ իջնում ենք, գնում է դռանը պտտվում, պուլպուլակից ջուր խմում ու գալիս։ Ստես քչիկի ձենը կարող է խանգարի։ Եկար, Հա, խմեցիր, հա, լավ էր, հա։ բարդույց չկա։ Բայց ուշացրել բաժանում եմ։ Ոնց եք լավ եք, ես լավ եմ։ Հետո Ոնց եք լավ եք, ես եմ ուշացրել բաժանորդներ։ ուրախ ես։ Հա, ուրախ եմ, որ գնում ենք ճանապարհ։ Всё։ Всё։ Օրերներս վերջացան, մենք էլ գնում ենք։ Ինչ լավ հով է, չէ՞։ Սառն ա քչիկ, ես էլ եմ այդ նայում։ Հա, լավ սառն է փչում է։ Բաժակը ջուր լցրու բեր։ Սիրելի հետևորդներս, ինչ կարծիքի եք, դուրս չգանք մի հատ այս սիրուն սարուձորերը վայելենք։ Ասում ա սարերով, ձորերով, իմ սիրտը հասավ իր կեսին, չէ՞, տենց երգ կար։ Մի խոսքով, Բերեցի։ ապրիմ բալեն։ Ոյ, ոյ, ոյ։ Սպասի։ Ալեք ջան, այդ դուռը աչքիս փակես։ Կամ ցուրտ ա, կամ անհանգստությունիցս ես մրցում եմ։ Հեչ։ Այս մեկն էլ փակի, հա, սիրտ։ Հա, այս մեկը։ Ինչ անենք, մի հատ կոֆե։ Ուրեմն չամադանը զուտ ջազվիսու բաժակի համար չի փակված, թե չէ ամեն բան արած ա, ամեն բան իր տեղում ու դերում ա։ Իջանք, նախաճաշեցինք, սիրելի հետևորդներս, ու հետո ասի գամ, մինչև կոֆե չխմեմ չի լինի, ու մի հատ կոֆե խմեմ, գիտեմ իմ հետ սրճողները շատ եք, սիրելի հետևորդներ, ջան ու ջան, եկեք, հավաքվեք այս ջերմուկի սարուձորերը, այս ով ա, տաքուկ անկյունում, այ ինչքան անդուր բան ա, չէ, նկարում ես, մեկ է նայեմ ով ա, ու всё, հիմա ես կարամ այս նամակը մոռանամ, մարդիկ էլ ինձանից նեղանան, ասեն, էй, Անահիտ ջան, ուշադիր չես, էս չես, էն չես, թեպետ տենց խնդիր չունեմ, փառք Աստծու, ուշ թե շուտ նայում եմ, պատասխանում եմ։ Ահա, ես իմ կոֆեն դրի։ Դուք էլ ձերը դրեք, շնորհակալություն ասեմ այս սենյակին, իրա պատերի ներքո մնացինք, այս իհարկե փակագծերի մեջ էլի, որ չվերծանեն որոշները։ Սիրելի հետևորդներ ջան, անցավ ուղիղ 3 շաբաթը, շատ դժվար անցավ, շատ էպի մը չի էլի, որ գաս, կոպիտ ասած ուտես, նստես, գնաս պրոցեդուրայի, մանավանդ էս վերջը շատ, շատ, շատ դժվար անցավ, որովհետև ես պլանավորել էի, որ երկրորդ շաբաթից սկսած ես էլ իմ համար կվերցնեմ ու արդեն դաժե օրը չի հերիքի։ Էն էլ ծունգս եկավ մեյդան ընկավ ու արդեն բժշկուհին ասավ մինչև սոնոգրաֆիա չլինի, Անահիտ, ոչ մի բան չենք կարող անենք։ Ես ինչի էի սենց վստահ գալի, նախորդ անգամ մի զինվոր էր, վերումն ու իրա տղեն էին, հենց էս կողքի հետ։ Այդ տղու ծնգում ջուր էր հավաքում, ֆիզիոթերապիաների շնորհիվ, այդ էլեկտրա, չգիտեմ ինչերի շնորհիվ, անունը չեմ հիշում, սուտն էլ կամ անկապն էլ չեմ ուզում ասեմ, անցավ։ Մտածեցի, ասի, դե որ տենց եղել ա, իմն էլ կլինի։ Հետն էլ օր ու ժամ չունեինք, նենց էլ ուշ էինք եկել, որ մի հատ էլ հաջորդ շաբաթվա մեջ ուշ գայի, սոնո անեի, նոր գայի, ճիշտ չէր էլի լինի։ Ես չեմ սիրում ուշացած ոչ մի բան, նենց էր շատ-շատ բաներից հետ ենք մնում, սովորելու առումով մի հատ էլ սենց բաներ եմ հետ ընկնես, այդ արդեն մի տեսակ անպարտաճանաչ մարդու պիտակ ես ուզում դու ինքդ քեզ կպցնես, ինչը որ ես կոնկրետ չեմ սիրում։ Դրա համար այս մի անգամը մի քիչ ուրիշ ձևի անցավ, մի քիչ երևի թե գործերս այնքան շատ են, որ սենց մեկը մյուսի հետևից չէր ելնում, միշտ չի, շատ անգամ ա ձեզ թվացել, որ իմ կյանքը ինչ կա, սենց դնում եմ կադրում, ասում, չէ, երևի թե մի 30, մաքսիմում 40%-ն եմ ձեզ ասում։ Ուրիշ կադրից դուրս շատ-շատ անելիքներ ունեմ, որ երևի թե կոնկրետ մի գործողությունից հետ մնացի, բայց թե ինչ անեմ, առաջնահերթ իմ համար Ալեքսս էր։ Եկանք տարին առողջարանը մեզանով փակեց, մի տղա էր ու Ալեքսը, հա, չէ, Խաչիկն էլ էր։ Երեք տղա երեխա էին մնացել, մնացածները տուն էին գնացել, ով հիվանդացավ գնաց, ով ում ժամկետը լրացավ գնաց, դե ամեքը տարբեր ժամանակ են, չէ, գալի։ Մենք էլ կոպիտ ասած մեր դուրս գրման օրը վաղն ա, բայց այսօր թեյ ունենք, ինգալյացիա ունենք, հանքային լոգանք ունենք, ՍՄՏ հոսանք ունենք, ՍՄՏ-ն ժամը 3-ին ա, SMT-ն, լավ, ռուսերեն են դրան ասում, որ ճիշտ հնչի։ Խնդրել եմ, որ մի քիչ առաջ գանք, որովհետև մեր տաքսին պատվիրած ա ժամը 2-ին, 3 օր առաջ եմ պատվիրել, ու մի տեսակ մեջից նենց վախ կա, որ չի լինելու։ Այն որ ամաչում եմ, որ նորից հանգեմ ասեմ, հիշում եք, չէ՞ մեզ։ Չգիտեմ ինչի սենց ա, երևի որ անհանգիստ եմ, երևի շատ-շատ որ խառն եմ, մտքերով 100 տեղ եմ։ Ինձ թվում ա, եկուցվա օրս вообще պետք ա ինձ չհերիքի, այ տենց խառն եմ։ Դրա համար դրա առաջի գիշերը вообще մտքերի մեջ էի ընկել, կոպիտ ասած 4 անց էր, ես այն որ ասում էի, Աստված ջան, ինձ օգնի, կարողանամ աչքերս փակեմ, գոնե 2 ժամ քնեմ, չկարողացա քնեմ։ Այս գիշեր էլի ոչինչ, այս գիշեր գոնե 5-ից եմ արթուն, մինչև էդ քնել եմ, եթե դա քնել կհամարվի, ժամը 1-ն էր, զգացի, որ քունս տանում ա, այսինքն քնել եմ 4 ժամ, 5 անց 4 էր, որ արթնացա, ինձ թվաց ուշացել եմ ինչ-որ թե մի տեղից, հեռախոսին նայեմ, տենամ, 5-ն ա, սենյակը մութ, էս մոստի լույսերն ա անգած, ու всё, ես իմ կյանքը ամեքիս մոտ մի ձևով ստացվում ա, ամեքիս մոտ մի ձևով լինում ա, ինչ ասեմ։ Երանի ոչ էս բաների տեղն իմանայի, ձևն իմանայի, երանի, բայց թե կյանքը եթե սենց ա ստացվել, գիտեք, որ ես պայքարող եմ, չեմ սիրում հանձնվել, ասել եմ, որ օրը հանձնվեմ, դա կլինի իմ վերջին ժամերը։ Ուղղակի պահ ա գալի, որ զգում ես էլի, որ ուզում ես հոգնած լինես։ Այդ ժամանակ էլ ավելի հավատով եմ դիմում Աստծուն, ասում եմ՝ ինձ ուժ ու թև տուր, որ կարողանամ համ բացեմ, որ ճախրեմ, համ էլ ոտքերիս էլ ուժ տուր, որ քայլեմ։ Ուրախ զվարթ գնում ենք, բայց որ խորը մտածում ես, հա դե ուր ես եկել, մի հատ էլ ուրախ գնաս։ Այ, այ, այ։ Ու մյուս կողմից է որ մտածում ես, մեր կյանքից էլ էսքան օրը գնաց։ Ինչ արինք, ինչ չարինք, չգիտեմ։ Տատս ասում էր, բալա ջան, որ խորը մտածեմ, կշշանամ։ Մի մերն ա, որ խորը մտածեմ, կգժվեմ, բայց չեմ ուզում, որովհետև դեռ ապրել եմ ուզում, դեռ նպատակներ կա։ իմ Ալեքսի հետ կապված։ Այսօր ու վաղը մնաց, սիրելի հետևորդներ ջան, չէ, ես էլի վռազում եմ։ Այսօր ամսի 29-ն ա դեռ, այսօր, վաղը, մյուս օրը դեռ քվեարկություն կա, դեռ եթե ուզում եք, նենց չի, ես պարտադրում եմ, ստիպում եմ, չէ, այն էջերը, որ ես տեսնում եմ, ես պարզ գիտակցում եմ ինչ ա կատարվելու, բայց իմ համար այն որ պատիվ ա։ Այդքան էջերի միջից ես էլ այդտեղ լինեմ, իրոք պատիվ ա։ Սիրելի հետևորդներ ջան, իսկ որ ասում եք լայքերը, ես 6 տարի YouTube-յան հարթակում եմ, ամեն օր չեմ ասա ինձ լայք եք, լայք եք, ու իմ ամենամեծ սխալը հենց դա է, որովհետև բոլորն էլ ասում են և լայք են ուզում, և բաժանորդագրություն են ուզում, որովհետև ցանկացած վլոգերի աշխատանքը հենց դա է։ Մի ուրիշինն էլ, բժշկինն էլ մարդուն բուժելն ա, մի խոսքով չմանրանամ, ինձ թվում ա իրար հասկանում ենք, սիրելիներ ջան, այդքան մի բան։ Ովքեր մեզ հետևում են, շնորհակալ եմ, ովքեր էլ չեն ուզում, ինչ ասեմ, կյանքում ստիպողաբար ոչ մի բան չկա։ Դուք ձեր լավ ճանապարհով գնացեք, մենք էլ մեր կյանքը էլի մեր համար ապրենք, առանց իրար նեղացնելու, առանց իրար քննադատելու, որովհետև անիմաստ ա։ Մի կյանք ա տված բոլորիս, հանգիստ ու հավեսով ապրենք։ Այ երեկ հետաքրքիր գրառում էի ստացել իմ անձնականը։ Մարդիկ ինչքան տարբեր են, ինչքան հասկացող են, ինչքան լավ մտածող են, բայց թե ամեն մարդ տարբեր ա, սիրելի հետևորդներ ջան։ Այ, սրտիս աշխատանքը ես զգում եմ, այնքան արագ ա աշխատում, որովհետև դեռ չհասած Երևան, ես արդեն ունեմ պլանավորած գործեր, մնում ա որ տենամ կարամ նույն ժամի մեջ տեղավորվեմ։ Այ դա ա ինձ հետաքրքիր շատ։ Այ դա որ ինձ շատ-շատ ա հետաքրքիր։ Սիրելիներ ջան։ Կոֆես խմեմ, անկողինը պետք ա հանեմ, թեպետ և չգիտեմ հանեմ, չհանեմ, որովհետև ով ասաց Ալեքսիս դուս գրվեց, ոչ թե անկողին են փոխում, սենյակն են դատարկում, որովհետև առողջարանում վերանորոգում ա գնում, 5-րդ հարկն ա այս պահին, 4-րդն էլ պիտի լինի, դե 3-րդը, 2-րդը, նախանցած տարի, որ ստեղ էինք 23 թվին, 2-րդն էին ձեռի հետ անում, համ գնում էինք, համ գալիս էինք, համ մարդիկ իրանց գործի շնորհքով անում էին։ Հիմի նույնը ստեղ ա, ինձ գրառումների բաժնում գրել էիք, հարցնում էիք, այո, ոնց հասկանում եմ, դեկտեմբերի 1-ից առողջարանը կոնկրետ փակվում ա, որ վերանորոգման տակ մտնի, վերանորոգեն պատ, պոլ, հատակ ավելի ճիշտ, շնորհքի բերեն, ես մարդը ուզում ա լավ գործ անի, հաճելի լինի, խոսքի օրինակ սենյակ մտնես, օրինակի համար պատերդ մաքուր լինի, էլի, ոչ թե ստենայք։ Ինչ ա կատարվում, բայց նենց չի, որ ես դժգոհ եմ, փառք Աստծո, Ես չեմ եկել սենյակը, պատերը լավ ու վատ անելու համար, ոչ, ես տենում եմ ստեղի մաքրությունը, ես տենում եմ ստեղի ջերմ վերաբերմունքը, ես տենում եմ ստեղի, տենում, լոռու բարբառն է խոսում, տեսնում, հա։ Ես տեսնում եմ ստեղի ջերմ վերաբերմունքն ու ստեղից տրված մեզ օգուտները բուժման առումով։ Դրա համար իմ համար սրանք երկրորդական են, ես դրա համար էլ իմ տունն եմ շատ-շատ սիրում, ամեն ինչի հետ էլ հարմարվում եմ, ամեն ինչի վրա էլ կարամ աչքերս փակեմ, հանուն իմ Ալեքսի բարօրության, ինձ, իմ երեխի ու իմ հարազատների առողջությունն ա պետք, ոչ թե օրինակ մի տեղ գնաս ու ասես կամ ուտելիքը չի համով, կամ պատերը էս, կամ պոլը էն, կամ մենակ վերաբերմունքից կնեղվեմ, որովհետև եթե դու եկել ես իրանց դուռը, գոնե էլի լավ վերաբերմունք, բայց ստեղ ոչ թե լավ վերաբերմունք ա, արտակարգ, աննկարագրելի վերաբերմունք ունեն ստեղի ցանկացած աշխատող մարդ, ինչի համար որ իրոք էլի չեմ ասում, այ գնամ էլի սենց, նենց, ընդամենը ես որ թողում գալիս եմ, նախ հոգեբանորեն եմ շատ ճնշվում, ախր ինչի պիտի տենց լիներ, ինչի պիտի ես այնքան տարվա մեջ մի ամիս ստեղ մնամ, մի 2 ամիս մի տեղ մնամ, մի ուրիշ, մի ամիս էլ մի ուրիշ տեղ, ստացվում ա տարվա մեջ ես իմ տանը չեմ նստում, ու մի տեսակ ոնց որ դու քո տանը կարոտ ես մնում, այ դրանից եմ ես շատ-շատ նեղվում, թե չէ փառք Աստծու, ստեղ ամեն ինչ լավ ա, ուտելիքները բազմազան էին, նկարել եմ, տեսել եք, գիտեք, չես ուզում էլ մյուսը վերցրու, էն էլ չես ուզում մյուսը վերցրու, էդ էլ չես ուզում, փառք Աստծու, որ դարում ես ապրում, խանութը կա, գնա քո ուզած մի բանը առ կեր, իհարկե, եթե գրպանը մտ գումարը կա, էդ էլ պետք է հաշվի առնենք մի խոսքով։ Ես այդ ամեն ինչի վրա աչք եմ փակում ու հույսով, հավատով գալիս զուտ իմ երեխի բարօրության համար։ Այդքան մի բան, մի քիչ չէր է, 3 շաբաթ տանից տեղից կտրվես, դու ինքդ քեզ չկոտրես, դա մեծ կամքի ուժ ա պետք։ Երբեմն որ երեխան էլ ասում էր, ուֆ, մամա, դեռ այնքան ուժեղ էի, որ վրեն ջղայնանում էի, ասում էի, Ալեքս, վերջացրու, ստեղ շատ լավ ա։ Իհարկե լավ ա, բայց երեխեն ուզում ա, չէ, իրա տունը, իրա դասանի երեխեքը, բայց թե առողջությունից թանկ բան չկա, սովորելը ոչինչ, հետ ենք։ Կգա մի օր մենք էլ մեր չափը կունենանք, ինչ ասեմ։ Այդքան բան, համ էլ հմի չսովորողները պատգամավոր են դառնում, ինձ թվում ա, այդ բոլորս էլ գիտենք, նես չի որ ես կամ նորություն եմ ասում, կամ էլ որպես իմ երեխա գովում եմ, չէ, ցավոք սրտի հմի բոլոր չսովորողները այ տենց մարդիկ են դառնում։ Այդքան բան, վեր կենամ, սրանց լվանամ, չորացնեմ, ճամպրուկս կապեմ, փակեմ ու գնանք բուժական թեյ ունենք խմելու, ինգալացիա ունենք, որից հետո հանքային լոգանք ունենք, այդքանը մինչև անենք, հետո էս եմ դե հոսա, այս ինչ էր, վախեցա, մամա ջան։ Էդ, հետո ատամ ունենք լվալու, ժողովուրդ, մեկ-մեկ որ սենց բաներ ա շեշտվում, մարդիկ ասում են, ինչի, բոլորս էլ լվանում ենք և մեր ատամները, մի խոսքով, և են, և են, և են, ուղղակի պահի տակ ձեզ էլ եմ հասկանում, որը սկզբից ներկայացել եմ խոհանոցային էջով, էս մի էջը անսովոր ա, բայց թե էդ ա, խոհանոցայինը լրիվ ուրիշ բան ա, էս էլ լրիվ ուրիշ բան ա, այնպես որ իրար օգնենք, որ չհոգնենք, այդքան մի բան, էս մոստին ինչքան նայեմ, կնայեմ, այնքան հետաքրքիր ա, այնքան մտքերս ցրվում ա, որ նայում եմ այդ մոստին, սարի ու ժայռի քանդակներին, ինչ հետաքրքիր բան ա էլի բնությունը, բնության օրենքները, կեսը ժայռ ա, այն կեսը ծառեր, այդ ժայռերի մեջ ոնց են այդ ծառերն աճել, հետաքրքիր ա, ու որ պատկերացնում եմ ամառը ստեղ հրաշք կլինի, դրախտավայր կլինի, սիրելի հետևորդներ ջան, այնպես որ սիրենք մեր Հայաստան աշխարհը, գնահատենք մեր Հայաստան աշխարհը, այնքան տուրիստ կա ստեղ, այնքան, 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 ու որ նայում եմ դե այս ընթացքը Նորավանք էլ կային շատ տարբեր տեղից մարդիկ, ասում եմ ինչքան լավ ա էլի գալիս են, բայց մի կողմից էլ ափսոս, որ մենք մեր Հայաստանի մեջ շատ-շատ սիրուն տեղեր չենք բացահայտում, դրա համար էլ ես սիրում եմ շեշտեմ, որ ասեմ Հայաստանս թանգարան ա, բաց երկնքի տակ, այո, իրոք դա այդպես ա, իրոք դա մի հրաշալիք ա։ Չգիտեմ, այս անգամ չստացվեց, որ ես գնամ Տաթևի վանք, ուրեմն դեռ երևի թե պահը չէր, հուսամ կգնամ, կարևորը սենց այդ պահը չի, կարևորը սրտի ցանկությունն ա էլի, որ ուզում ես վեր կենաս, գնաս, այդքան մի բան, տեսնենք ոնց կլինի, ինչ կլինի, էդ էլ կանենք, սիրելի հետևորդներ ջան։ Կարևորը մենք էս պահին եկել էինք հասել ստեղ, մեր հերթական բուժումը ստանալու, իմացող մարդիկ կիմանան լուսաբուժության, էլեկտրաբուժության, ուլտրաձայնի տված օգուտները, ճիշտ ասենց ես իմ թե ինչ հրաշք չի կատարելու, բայց աճող օրգանիզմի համար դրանց կիրառումը մեծ, մեծ նշանակություն ունի, մեծ։ Մեկ էլ որ նայում եմ, էլի պապիկ տատիկներ են գալիս բան, այն որ մեկ էլ ինտերնետը մա չէ լինում, իրար ձեռ բռնած գնում են, սենց նայում եմ, իրար կողքի գալիս են, ասում եմ, Աստված իմ, ինչ հետաքրքիր բան ա կյանքը, ինչ հետաքրքիր բան ա կյանքը։ Ու մտածում ես, ասում ես, «Երբ ես այս տարիքում ինչ ձևի կլինեմ, կամ կհասնեմ այդ տարիքի», այ սենց խառը մտքեր կարա գնա, գա, մարդ ենք դե բոլորս, ամենքս մի ձևի մտածում ենք, մի ձևի մեկնաբանում, չգիտեմ, բայց էս է պրծանք, էս տարին էլ բուժական առումով ստեղ սահմանափակեցինք, գոհ եմ, շնորհակալ եմ, տնօրինությունից սկսած, մաքրուհիներից վերջացրած, որովհետև բոլորն էլ լավ մարդիկ են, բոլորն էլ ունեն շատ լավ սպասարկում, մոտեցման ձև, մարդկային լավ հատկություններ, ինչքան էլ թվարկեմ չեմ ամաչի, որովհետև այդ ամեն ինչը ես տեսել եմ ու զգացել եմ։ Երբ որ տնօրենը ժողով արավ ու մի երկու բան էլի որ ասում ա, այն որ նայում ես, որ մարդը մարդ ա մեծատառով, սիրելի հետևորդներ ջան, ու տենում ես, որ գնահատում ու դիմացինի դրության մեջ ա մտնում, դա մեծ, մեծ բան ա, ինչը որ շատ շատերս չենք գնահատում, բայց մեկը ես, օրինակ, ես ինձ պարտավորված եմ զգում, որ գնահատեմ։ Ես չեմ ասի, հա, պետպատվերը տվել ա, եկել եմ, բա ինչ պտի անեն, բա կարան չանեն, կարան և չանեն, իրանց հաստատությունը չի, բայց մարդը անձնվիրաբար աշխատում ա իրա թիմի հետ ու մեր երեխեքին օգնում, այնպես որ իրար օգնենք, որ չհոգնենք, ես գնամ իմ գործերի հետևից ու տեսնեմ էլ որտեղ ենք հանդիպում։ Ահա, սիրելի հետևորդներս։ Իմ շատ սիրելի պայմանավորներ, մենք արդեն գնում ենք ճանապարհ։ Դե հագնվի, ահա, ասում է, спасибо этому дому, пойдём к другому дому։ Հələ տեսեք երկինքը ինչ սիրուն ա։ Շատ սիրուն ա։ Ահա, այս վերջինն ա։ Այս տարվա վերջին նկարահանումն ա։ Այսօր գնացել տոպրակի մեջ, էլի։ Դիր, եթե ուզում ես, դիր, եթե չես ուզում, դիր։ Չէ, չէ, դնեմ։ Ստեղ սենց եմ արել, սիրելի հետևորդներ, հարցրել եմ, ասին պետք չի բան այ մարդ, բայց թե ոնց տենց թողամ, այստեղ էլ սենց ա, այդտեղ էլ բան չունենք, չէ՞։ Չէ, չէ, բան չունենք։ Սպասի։ Հրասուկ եմ տարակնամ, ես տեսնել բան չկա։ Ու թռանք։ Չէ, տարակնամ էլ բան չկա։ Այնտեղ էլ չկա, Չէ, մի հատ բան տես։ չկա։ Ինչ եմ ուզում ինքը տենա, որ իրա մոտ, չէ, այդ թող, իրա մոտ սովորություն դառնա։ Այս մեր իրերը։ Ահա։ Հիմա ես ինչ անեմ, թամադան բերեմ, չէ՞։ Սպասի, գտնենք այն աղջկան, որ սենյակը հանձնենք, է։ Հանձնում ես։ Դա տեսեն Ծոտյան որտեղ կլինի։ Հիմա ես որտեղ գնամ։ Չգիտեմ։ Չգիտեմ, չգիտեմ։ Տեսնենք ով կա։ Բարև ձեզ, ուզում ենք սենյակը հանձնենք, կաք։ Մարդ չկա։ Կա, էսա կկա։ Թող գա սենյակներ հանձնի գնանք։ Գնա քարտը վեր կա ճաշարանի։ Քարտը որտեղ է։ Քուսում կենուսդ քչի։ Բալանին դռան վրա է։ Ինչ ունենք, չունենք, ոնց տվել եք տեղը մո։ Գնացինք, ապրեք, գոհ ենք, շնորհակալ ենք։ Ահա, սիրելի հետևորդներս, արդեն հրաժեշտ ենք տալիս։ Այստեղ ժակետ դեռ չեմ հագել։ Այս Տեսում, տես հաջողություն։ Շնորհակալ ենք ձեզ, արի։ Շատ շնորհակալ։ Լավ մնաք, առողջ։ Բացի, բացի, բացի։ Բացի, բացի։ Բարև, բարև։ Բարև, Ալեքս, գնում եք։ Հա, արդեն գնում ենք։ Հաջողություն։ Ապրեք, շնորհակալ ենք Մամ, ձեզանից։ չամադան։ Առողջություն, համեցեք, Հա։ մեծացեք։ Ավելի շատ Ապրեք։ խրոխեցեք, գալիս շատ լավն է։ Լավ էր, չէ՞։ Շատ, շատ լավ։ Ապրեք։ Կհանդիպենք հուսով եմ։ Այ, մի երկու րոպե դեռ ժամանակ ունենք։ Ուզեցի դուրս գամ, մի քիչ նստենք, հանգիստ։ Իմ ժամ էր, որ ճաշեցինք, մամ։ Ասենք спасибо этому дому։ Спасибо, это честно. Пойдём к другому дому։ Մինչև հասնենք մեր տուն։ Սիրելի հետևորդներս, այս պահը ժամը 2-ից 5 ա պակաս։ Մեր տաքսին պատվիրել ենք 2-ին։ Ջերմուկը մեսօր, այս ձևի պայծառ սիրուն նոր ա բացվել։ Ես իջացնեմ, հա։ Ահա, ստեց ավելի հարմար։ Փոքրացավ չամադանը։ Հա։ Կգնանք։ Շնորհակալ ենք, գոհ ենք։ Պրծանք։ Գնացինք։ Հա, հա։ Դու կզանգես էլի։ Բայ, բայ, ջերմուկ։ Հա։ գնացել ենք։ Մի անգամ էլ գնացել ենք մատաղ անելու։ Եկեղեցի ենք եկել։ Գնացել ենք եկեղեցի։ Քեզ մասաժ էր արել։ Ստեղծածի այդ տղեն։ Մամ, դեն պատուհան է կատուն, նայ։ Էն ծյադի այդ տղեն էր, չէ՞, որ ոնց մասաժ արել։ Հա։ Գնում ենք ճանապարհ։ Ինքն էլ ա գնի։ Բա գնացեք, բա ինչպես կհանեք։ Ինքն էլ ա մեր հետ Երևան գալի։ Արդեն կարաս նստես, թե մեշենը տեղավորեք, հարմարվեք, տաները դասավորեք, այդ Դες դուք եք գնում։ Հա, այն մարդուկին վատ արը մի անգամ մասաժ էի կանում։ Իրա տղուն լավ է ճանաչեցի։ Ճանաչեցի։ Հա, հա, Ընկեր Արպիշն։ այն ընկեր Արպիշն է, որ ոնց մասաժ էր անում։ Կարող է տաս իրա կողքը նստես, ճամփին ոտդ մասաժ անի։ Չէ, իրա կողքը ոնց նստեմ, ինքը ծանր է։ Հա, Մեկը ուշ են գալու։ Ահա գնա շենք ենք տանա, ես ցախամ։ այդ ներքևն էլ կա։ Հա։ Այդ ներքևն էլ ահագին շենք։ Հա, բնակչության հիմնական մասը ստեղ ապրում։ Էն կողմն էլ մարդ ապրող, բայց մի 6-7 հատ շենք ա ներքևը։ Ալո։ Հիշում էիր, չէ՞։ Հա։ Ավտոն տեսավ հարգիշտ, հա։ Դնում են սա դեկան, տեղ ոստիկան կա։ Հա, այս բարեք, բարեք ա։ Հա, լավ է կանգնացել է։ Բաբա։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, դուք եկել եք Պիրաշկի, ձեզ է բարիախորժակ մեր Պիրաշկի ենք փորձարկում։ Տեն անգամ ողա, թե չէ։ Լավն ա։ Շատ համով է։ Եկել ենք հասել Արտաշատ։ Բան չմնաց, հա։ Այսենց, ստեղ։ Հաջողություն։ Ինչ լավ հասանք ճամփա, Հա, չէ։ լավ եկանք իրոք։ Ինչ սիրուն քայլես եմ, Աննա։ Լավ քայլես անը տուն հասանք։ Բայց Շատ լավ է։ սվետաֆոր դնեն, հա, թե չէ, կամ էլ մոստեր սարքեն։ Մոստեր է։ Կամ էլ մոստեր պետք է անեն, որ Заправки խաթր բան չարեցին, էլի։ Լավ դուրս եկանք բլոկից։ Են заправки են, Այն գազի։ Են չեն փակել, այնը փակել են։ Դե այն ժամանակ աշխատում էր, չէ՞։ Անում էր։ Ահա, սիրելի հետևորդներ, եկել ենք հասել Արշակունյաց պողոտան, իջել ենք, այս այնց ոտի ճամփա էր մի փողոց, եկել ենք, արի, հասել, գնաք, այլի քանի շուտ անցնում են։ Եկել ենք հասել, էտա տեսնում եք, թե ուր, Ռասիա մոլ։ Մի քանի եկել հասել ենք, մի հատ ծանոթ ունեմ, ուզում եմ մտնեմ, բայց հա, այս կողմից որ գնամ, մեջից էլ աստիճան կա, այն մի կողմից կգնամ, Երևանում այսենց ա եղանակը։ Այսենց։ Մոլ։ Հետո փողոցը կանցնենք, 22-ը կնստենք, ուղիղ Հոգորանց։ 22-ն ա։ Ահա։ Ոսկու սրա, ոսկին դառավ, ոսկու գին։ Հա։ Ահա։ Այ էս կողմից է։ Հա։ Հա։ Այն Բուրգեր Կինգը, այն եկեղեցին։ Այ էս կողմից էլ կմտնենք, բայց անջատեմ։ Գնանք համ նայենք։ Օպպա։ Նայենք։ Ինչ ասեմ։ Այստեղ եմ, թող ես կտանեմ ու գնամ։ Գնա, գնա, գնա։ Արի սենց, Ալեքս։ Նայեք, տնանք ինչ կա, չկա։ Ամոթը չի։ Այս մի կողմը գնանք։ Սիրունաչը։ Գալիս ես։ Բարձր։ Հարմար ինչ ունեք։ Այդ որ գալիս եմ ստեղ, չեմ կարող, ստեղ չգամ։ Այ եմ տերևի կանաչ ձեր դասնելու։ Չէ, այս գույների մեջ եմ ասում, բորդո կամ է։ Բորդո սենց։ Չէ, կարճոտ։ Քիչ քայլենք, Ալեքսին էլ եմ ուզում։ Այ տղա ջան, ալի։ Ալեքսին։ Գնամ կանամ ինչ-որ մի բան գտնեմ։ Ալեքսին հարմար։ Ինչ կասեք։ Ինչ կա։ Սև ուրբաթ։ Լավ ա որ ճանաչեցի։ Գույնավոր։ Սենց կարճոտ ուզում ես։ Ձեր չափ էս կանաչը շատ սիրում եմ։ Չէ, մի քիչ այս տարվա գույների մեջ որ լինի էլի։ Սենց Լավ բան ա։ տարերով։ Չէ, գույնավոր։ Ինչ ես ուզում։ Արփիկը հենց դուք եք, հա։ Չէ, ես չեմ, ինքը գնաց, դա իր բաժինն է։ Հա։ Ես բան եմ։ Արի ստեղ։ Ոնց հանգիստ։ Հա, նստին է։ Գիտես որն էի նայում։ Որը։ Բանը, թազա ռեցեպտը Հա, գաթի։ հա։ Չէ, բայց քիչ է գալի։ 4 գունդ էլի, Չէ, 4 ես գունդ։ քոյին 10-ն եմ անում։ Էն ընտիր, Էն ընտիր ա։ ընտիր, յուրահատուկ։ Սենց բաներ ունենք, հա։ Չէ, կարճոտ բան եմ։ Մար կարճոտ ինչ տանք իրան։ Էս սրա չափին։ Կա, ու այ դրա կա, կարիչնևին է բորդոն է։ Արժեքը։ 25,000 թանկ են դրանք։ Էս անան, արի։ Քեզ։ Գույնը վերջն է։ Սա ինչքան է։ Էլ էս նույն ֆիրման է։ Հա։ Նույն ֆիրման է։ Դարգմին, հա։ Դարգմին, հա։ Սենց բան կա։ Չէ։ Սրանք սրա հետ չես կարող։ Էսի կա։ Չէ։ Էլի նույն ֆիրման է։ Էլի դարգմին, հա։ Ուզես սրանց փորձես։ Դարգմին ֆիրմայի քանի շոր փորձեցի, այս գույնի համար խենթանում եմ։ Այս վերցրեք, էլ ուրիշը չկա, չէ՞։ Չէ, չկա։ Այլ չկա։ Հետաքրքիր է, սիրելի հետևորդներ, ես իրանց եմ խնդրել, իրանք ինձ գիտեին։ Ասում Անահիտ ջան սենց, Անահիտ ջան նենց։ Մի հատ նայենք, հասկանանք ինչ կա, չկա։ Так, так։ Այս կողմը եկած չենք։ Ու համ ինձ ա պետք, համ Ալեքսին։ Նայենք, տենանք ինչ կա էլի вообще։ Կոշկեղեն ասուտ։ Ավես բաներ։ Այս պահին պետք չէ ինձ, ուրիշ բան ա պետք։ Ալեքսիս տենամ ինչ կգտնեմ вообще։ Ես իմ ազին։ Մի րոպե։ Այս տիպի։ Ինչքան են իրանք, ով աստեղ, այսա։ Ներքև էլ ունի, թե մենակ ինքը։ Իմ տղու չափ սովորում է։ Այ կողքից։ Կտաս մի հատ նայենք, փոխենք։ Հա, լեգ չէ։ Ասում է, սա վերցնենք։ Հայ լմլանա է, հավանում ես։ Հա, սա հավանում եմ։ Բեր սա վերցնենք։ Բեր սա վերցնենք, սա ուշք եմ պետք չի էլ հագնեմ։ Այս թևերը սա կոչկի։ Հա, սա վերցնում ենք վերջ տրանսպորտի մեջ։ Սա վերցնենք։ Սա ավելի սա վատ, չէ՞։ Հա, իսկ սա փուչուր է, սա որը վերցնենք, սա։ Մի հատ հետ գնա։ Գնամ հայրս մեջ նայի, հա։ Սա սազած ավելի։ Սա ենք վերցնում։ Հա, բեր դա վերցնենք։ Բայց կոչկի թևերս։ Մենք դեռ նայում ենք։ Ինչ ենք գտնում։ Ինքը կանտ էլ ունի, Այո, հա։ Երկար ոչ։ Այս գույներն են, է, ախր հիմի։ Այս գույնը շատ է։ Սիրում եմ շատ։ Սիրում բաներ շատ, շատ կան։ Հա, Բուրդոյի մեջ հա այն մի կողմը ունեինք, չէ՞։ Մի հատ նայենք։ Չէ, ես այդ տիպի չեմ սիրում, որ ճիշտն ասեմ։ Այս սա է լավ։ Սա ինչքան է։ Ինքը բնական զամշատ է։ Սա էլ խի է լյուքս կոպի։ Մեջը լավն է, երկար կանքերը, մեջը քրված, ցեպին գլուխը քրված, մինիմում։ Դրա ու սրա տարբերությունը ո՞րն է, Ռաֆի։ Սրա տարբերությունը ո՞րն է դրա հետ։ Որ մեկին։ Հա, մարկեն երևի։ Մարկան ադի Զարան է։ Հա, սա Զարան է։ Ասեմ մինիմում է։ Սիրուն է շատ։ Մամ, ես մեր չամանդանները Չենք ուշանա։ Ահեք։ Կարոտել էի Երևանը, որ ճիշտն ասեմ։ Ու տեսեք ինչքան սիրուն է մեր լուսավոր Երևանը, Երևանը, Երևանը։ Հասկացանք։ Ալեքսն աշխարհն աշխարհով, Ալեքսը ուզում է ավտոբուս։ Սրանով է կարամ գնանք մակից։ Հա։ Սա է կարամ էս տան։ Չէ, ազիզ, դա ավտոկայան կարամ էս տանի։ Բա որտեղ է էստեղի վաղը։ 22-ն ամես պետք։ Արի շեդոք։ Եկել ենք մի հատ էլ այնտեղ խանութ գնանք, կապիշոնդ քաշի։ Հա, հետո ուր գնանք։ Ու հետո ուր գնանք։ Հոփորանցքը։ Շուշուտ արի, որ մեր ճամփեն ա։ Գիտես, է, մի հատ նորից տեղ եկե ծանոթ։ Ադի այդ շենքում տեղ են ունեն, ես հատեք գրեցի Երևանում էս։ Այ, մի այստեղ եմ պտտվել, աստված։ Մի Մի հատ ստեն նայեք, ժողովուրդ, այս նեղ արանքով համ գալիս են, համ գնում են։ Այ թե ինչ ա կատարվում, քանդել են, սիրուն սարքում են ու նայեք, չեն արել։ Համբերի էս ա գնայք։ Արի, մեր ճանապարհն է։ Գնաց։ Այ քեզ Երևան։ Հա, սրտիկս, հա։ Հա։ Այդպես սիրուն սարքել են մայթերը։ Այն վաղ քանդել էին, հիշում եք։ Հիմա գնանք Մոնանգել։ Ռոկեքը բոլբոլ։ Ալեքսս։ Սարինա, եթե եկել էինք։ Հա, հա։ Հիշեցիք Մելինային։ Հա, որ այսօր չի եկել։ Հա, հա։ Կխմենք։ Սա Երևանն է։ Ասի, բայց, ասի, բայց։ Ավեսա։ Ջիգյարա։ Էս։ Խանութներ լիքը։ Ալեքս։ Մարդիկ լիքը։ Կյանքը եռում ա Երևանը։ Տոնական տրամադրությունը կա։ Հա, լավն ա, չէ՞։ Տեսա, կտենանք։ Հա, ուզում ես հրապարակ էլ գնալ։ Հա։ Անա, հայ հասանք էլ։ Ուրա Մոնանգելը։ Տեսականի։ Ինչքան ուզեք։ Մի ցած։ Չէ, չէ, գնամ։ Սրա վրա։ Գնանք գիշեր։ Ճանաչելու պահն է, տենց արխային գալ։ Եկանք, հասանք համարյա թե հրապարակ։ Մոն Անգելը մեջ չկար։ Իմ ուզածը։ Իմ ոտքի հարմար։ Քանի որ միշտ ասում եմ, չէ, ոտքս խնդիրով է։ Ստեղից եկանք, հասանք համարյա թե հրապարակ։ Տոնածառը նոր նոր են հավաքում։ Հա ջան։ Դե նոր են, այդ կաթներն են դրա։ Ազիզ, հրեն ընդեղ նայ։ Հա։ Տեսա՞ր, կարտասը հրեն։ Հա, նոր տեսա, որ խախտի։ Նոր է, չէ, օգտաշ։ Հա, բան չի։ Ահա։ Հրեն տոնածառն է կողքին է, էլի։ Դե կողքին չուզեցի, ուզեցի, ես էլ նկարել Այդ կաթներն ա դրած, հավաքած չի դեռ։ Հա։ Ահա։ Հա, բա։ Ահա։ Մինչև հասնենք մերը կլինի։ Չգնաց մինչև կանաչի չվա։ Ինչ նայ, Ալեք։ Հրեն տոնա։ Հա, տեսա։ Արի, այ հիմա մեր ճամփա։ Մի լավ տեղը տեղին զբոսանք։ Այսքան չքայվելուց հետո։ Հեսա։ Հավաքում են։ Էլի սենց աստիճաններով բարձրանալ տենց, Ալեքս։ Տեսա՞ր։ Հա, հիշում ես, որ Սիլվա տոտայի հետ եկանք։ Հա, հիշում եմ, ո՞ր շենք։ Այ այնտեղ։ Հա, այնտեղ եկել ենք։ Բա, Բա, այստեղ չեն զարդարած, զարդարեն մի հատ նկարեի գոնե։ Բանդերն ես գտնենք կբարձրանանք աստիճանները, տոնածը կտենանք ու հետ կգնանք մասիվ։ Ապա։ Ոչ էլ մնաց։ Գնանք կանգ մի հատ Հենա, նստենք։ այն անկյունն էլ են Հա։ սարքած, սիրուն։ Ani Grand Hotel, right? Yeah. Էսի մեր փողոցն է։ Հա, չկարողացա անտարբեր մնալ։ Սիրուն են, չէ՞։ Հա, զարդարել, հա։ Սիրուն է, բայց Շատ սիրուն են զարդարել։ Մարիոթ հյուրանոցի նախամուտքը։ Հա, բա։ Ես հասնենք հրապարակ։ Հա։ Ապա միշտ դե լավ է, молодец։ Դե լավ է, էլի։ Ես գիտեի, որ Մի ապշի, Ալեքս, ամեն մարդ մի ձևով իր գումարը աշխատում է։ Մամ, դե Էս շատ կդինել իմ մոտ։ Հա։ Դրա համար է։ Իմ ամենասիրած ճամփեն։ Գնանք դեպի Ամիրյանի կանգառ։ Գնանք, չէ՞։ Հա։ Դրանք իմ սիրուն զարդարել։ Հա։ Սիրուն է, չէ՞։ Շատ։ Այսօր ավտոբուսն է։ Ուրեմն մենք դեռ Ամիրյան ենք, սիրելի հետևորդներ։ Ալեքսիս երևի կուշտը ավտոբուսն է, չի էլ նկատել։ Բայց ինչ սիրունություններ են, ինչ տոնական, շքեղ, ավեսին դնում ահա։ Տենում եք ինչ սիրուն է։ Մեր տոնածառները սիրուն։ Լավն էր, չէ՞։ Ահա, մի րոպե, շուտ գայինք։ Էն այդ հինգը Հինգը գնաց։ կնստեինք։ Դե գնաց, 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 ոչինչ։ Է, մյուս հինգը կգա, կամ էլ մեկը հաջորդը։ կգա։ Կամ էլ մեկը կգա։ Մեկը որ գա, մեկին հարցրու։ Չէ, մեկը գնում է, պետք չի հարցնել։ Ոչ, մեկը գնա, Ահա։ Իրան սուս դուր կամերան։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, ուզում էի կանգնացնեի հինգին, էն է պատահաբար գնաց, ասի ես Այն ինչ ասիր, ասիր մամա ջան ինչ։ Դե ասի մամա շուտ արի, որ Չէ, ասիր մամա ջան շատ ապրես։ Հա, ասի մամա ջան շատ ապրես։ Դե սա որ Բան չի համար։ Դե ուզում էի հինգին կանգնացնեի, ասեի։ Բան չի համար ասիր ապրես։ Դե ոչ, դե որ ինձ բերեցի, բան, տարար ինձ Սերմուկ ու հետ բերեցի Ստեփանաբադ։ Հա։ Որ մեկը գա, մեկին Բայց հարցրու։ հերինդ ի՞նչ է։ Շակետ, նվերներ։ Կամ որ մեկը գա, ես մի հատ հրաբարորդին հարցնեմ։ Ասեմ, չէ, որ Հարցնել մասի։ պետք չի, ես գիտեմ, որ հասնում է մեկը։ Հա, թող հաս, որ ինքը գա իրան հարցրու։ Ասա, չէ, որ մասին Ես գիտեմ, հասնում որ է։ հասնում է, պետք չի, Ալեքս, որ չիմանանք, ընդդեմ կհարցնեմ։ Դու հարցրու, կամ եթե ես էլ չիմանամ, ես էլ կարամ հարցնեմ։ Այ պրոպտուկ, Բոլբոլյանսկի։ Կարող ես ոնց կա։ Էս ա Яндексով գնայինք, կտենանք ինչ կա հետո։ Սկսվեց մեր սառը օրերը։ Էն էլ հինգին ուզում էի կանգնացնել, պատահաբար։ Ես մեկը գա, վարորդին հարցրու։ Հələ այս կողմից նայ, տեսնեմ, գալիս է մեկը, իրոք։ Մեկը, ահա այս կողմից կգա։ Մինչև ուզում էի կանգնացնել, էն էլ պատահաբար դռները փակեց։ Հա, ոչ։ Հետո կպա ես համադանի, ես չեմ կարող պահել։ Կպա։ Մեկը գա, մեկը մեզ կտանի չորրորդ մասի, էլի։ Կամ վեցը գա։ Այս կողմից կգա այս մեկը։ Ինքը սենց գնա պպտվի, դու էլ չամատան վերցնես, քարտը տաս ինձ, ես էլ ավտոբուսից մեջ վճարեմ։ Սրանք ես կպահեմ։ Հա։ Կամ հինգը կգա։ Կամ էլ տա կարա, տա կարա, տա, տա, տա կարա մեզ տանի չորրորդ մասը։ Նայեմ, տենամ որն ա գալի։ Դե շուտ նայ, տես որն ա գալի։ Հա, ոչինչ։ Ես կսպասեմ, Ահա, ես կվճարեմ, ես կվճարեմ։ Ջան։ Ես վարորդին հարցրի, չէ՞ մամ։ Հա։ Չէ՞ մամա, ճիշտ հարցրեցի, չէ՞ որ Հա, ասի հա։ չորրորդ մասի հասնում։ Դե բա պետք է հարցնի։ Վարորդին ասի, ասի չորրորդ մասի հասնում ենք։ Վարորդն ասավ, հա, հա։ Արի, արի սենց լանցնի։ Արի, ասենք, հասնում ենք։ Չէ, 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 չէ։ Որ ելին է, բա որը գնայի տակը։ Էդ են, Ալեքս ջան, դրա համար ուշադիր պետք է առնես։ Ուշադիր եղա։ Իրանց վրա հույս դնելու չի։ Գնացինք։ Ուրեմն ժամը 8-ն է։ Նոր մենք հասնում ենք տուն սենց վեշերով։ Այլ տուն չեմ եկել, որ գործերս շուտ վերջացնեմ։ Շատ խառը վախտ է։ Ինչին։ 8-ին։ Բայց մի րոպե, 2-ին պտից, վայ 8-ին է։ Գնացինք։ Ես էլ 5-ին սեղմեցի, Ոչինչ, ապշ, մոռացել էի, որ լիֆտը չփակվում է, մոռացա պահել։ Հա, ոչինչ, Ալեքս։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, վարորդին հարցրի, ասի չորրորդ մասի հասնում եք, վարորդն ասավ, հա։ Ոյ, ես ծանր է այս վեշերը, ես ինչքան շատ է։ Ոչինչ։ Դու կվերցնես չամատը։ Մի րոպե, սխալ հասանք։ Ոչինչ, ոչինչ, ինքը կփակի, հեչ մի անհանգստանա։ Գնացինք։ Շումա, գնացինք։ Լավն էր ջերմուկը, ամեն ինչը լավն էր, ճաշարանը լավն էր, ուտելիքները լավն էր, գարացիան լավն էր։ Լավ, շատ լավ, խելոք քեզ լավ լսեցի։ Այո։ Էս է նայեք, մամաս ինձ մայր ժակետ է արել։ Արի։ Դու գնա քեզ Գալիս ենք, գալիս, դե գալիս ենք, գալիս։ Ախր մենք 6 հոգեկան, 6 եկավ։ Ես վարորդին հարցրի,